Բարև ձեզ, ես Էլմիրան եմ, այսօր պատրաստելու եմ շատ համեղ պեչենիներ, մեզ հարկավոր է, ուրեմն մեկ հատ ձու սենյակային ջերմաստիճանում, շուտ կհանեք ձուն, անհրաժեշտ է 150 գրամ հալեցրած կարակ, պատրաստելուց առաջ հանեք սառնարանից 150 գրամ ալյուր, ես բոլոր բաղադրիչները խառնում եմ իրար և հարիչով արդեն կհարեմ, 100 գրամ շաքարի փոշի կամ շաքարավազ, մեկ ճաշի գդալ կրախմալ կամ օսլա, գրական հայերենով, և վանիլին, կես թեյի գդալ, հիմա ես հարիչով լավ կհարեմ, կստանանք մեր խմորը և կտեղավորենք արդեն տապակի մեջ, ինչի մեջ, որ եփվելու է, գազոջախը նախորոք միացրեք, գազոջախը չէ, կներեք ջեռոցը, նախորոք միացրեք, 180 աստիճան, 15-ից 20 րոպեում շուտ պատրաստվում է, արդեն ես տարածում եմ տապակի մեջ, խոհանոցային ներարկիչի օգնությամբ, եթե խմորը շատ պինդ է, չի ստացվում ներարկիչով, երկու ճաշի գդալ թթվասեր ավելացրեք, ավելի հեշտ կլինի, այսպես գեղեցիկ կլորակներ ենք անում, եփվելու է մոտավորապես 10-ից 15 րոպեում, հենց գույնը փոխվի, հանելու ենք, չենք թողելու շատ կարմրի, ես կթխեմ, կվերջացնեմ, վերջնական տեսքը նորից ցույց կտամ, կարող եք հետևել նաև ռուսական ալիքին, ովքեր ցանկանում են, լինկը բաղադրատոմսի ներքևում է, արդեն պատրաստ է պեչենիները, շատ փխրուն, համեղ, շատ լավ է ստացվել, վրայից էլ շաքարի փոշի կավելացնենք և գեղեցիկ կմատուցենք, այսքանը, ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Ֆուդ Կորտն է, բարյախորժակ, ցտեսություն։